գիտեք, այսօր Հայաստանի պետության եւ հայ ժողովրդն ծանր սոցիալ-տնտեսական առողջապահական խնդիրների առաջ է կանգնած, որովհետեւ թագագիր վարակի համաշխարհային վարակի տարածումը նաեւ Հայաստանում է արտակարգ դրության իրավական ռեժիմի առիթ հանդիսացել։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետության բնակչության մեծ մասը կանգնած է հացի խնդիր լուծելու, տնտեսական խնդիր լուծելու եւ սոցիալական խնդիր լուծելու հրատապ պահանջների առաջ։ Եվ այս պահին, երբ նայում ենք արտակարգ դրության պալետի ընդունած որոշումները, 11 որոշումները, կառավարության որոշումները, որոնք չգիտես ինչու այսպես շատ բարձր գողությամբ գովում է Նիկոլ Փաշինյանը, ես հասկանում եմ, որ կառավարությունը թաքցնում է իր անգործությունը եւ կառավարման ուղղակի խայտառակ վիճակը։ Տեսեք, այս երկու տարվա մեջ մենք անընդհատ լսում ենք Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, որ տնտեսական բարվոք վիճակում ենք, որ տնտեսության մեջ այսքան փող կա, օրինակ նա հայտարարել է, որ 2019 թվականին 1 միլիարդ դոլար պետական բյուջեում ավել փող կա, նա հայտարարել է, որ 2018 թվականին կոռուպցիայի դեմ պայքարի միջոցով 105 միլիոն դոլար փող է վերադարձվել պետ բյուջե, թեկուզ բոլոր տնտեսագետները, հայտարարում էին, որ պետական բյուջե ոչ մի լումա փող չի մտել, բայց ինչևիցեւ հավատանք Նիկոլ Փաշինյանի, եթե կարելի չակերտներով այսպես ասել հավատանք, այնուհետև Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ 2019 թվականին Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի պահոստային ֆոնդ է ուղղվել 340 միլիարդ դրամ, այսինքն մոտավորապես 700 միլիոն դոլար։ Եվ այս հայտարարությունից հետո մենք իմանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը այդքան հարուստ է եւ ունի պահոստային այդքան փողեր, եւ համադրում ենք, որ ընդունված 11 ծրագրերը, կորոնավիրուսի դեմ պայքարի այդ ծրագրերը, որոնք ուղղված են մարդկանց սոցիալական վիճակը վերցնելը, ընդամենը 4-ն են տնտեսական, որից 3-ը միայն վարկերի տրամադրման է, իսկ այն մյուսը, որը մարդկանց պետք է դրամական փոխհատուցում տան, այդպես էլ կասկածել է։ Ինչ են նշանակում այսօր բանկային համակարգում 1 միլիարդ դոլար ավել վարկային ռեսուրս կա, որոնք կարող են իրենք տրամադրել բնակչության, եւ գիտեք, որ Հայաստանի Հանրապետության ազգաբնակության աշխատող ազգաբնակության ճնշող մեծամասնությունը վարկային տոկոսների տակ է, Նիկոլ Փաշինյանը պարզապես ոչ թե վարկային արձակուրդ է ձևակերպում կամ փոխհատուցում է վարկերի տոկոսները կամ վարկերը, այլ նա պարզապես նոր վարկեր է առաջարկում, եւ պետությունը պետք է այդ վարկերը թերադրի։ Եվ տնտեսագետներից մեկը ասաց, որ դա խոշոր ֆինանսական ավանտյուրա է եւ իր մեջ պարունակում է կոռուպցիան մեծ ռիսկեր։ Եվ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ մարդկանց, երեխաներ ունեցող մարդկանց իրենք օգնում են, ես ապրում եմ Երևանի 7 շենքի, բնականաբար 36-ում, իմ անմիջապես կողքի, ինձից մեկ հարկ ներքև, իմ դիմացում կան իմ կողքի մուտքում եւ հաջորդ մուտքերում 8 ընտանիք գիտեմ, որոնք ունեն 2-3 երեխան, որոնք ընտանիքներից մեկի երեխաները երկուսն էլ ունեն կարգ, առողջապահական խնդիրներ ունեն, այդ 8 ընտանիքները դիմել են օգնության, երեխաների համար օգնության, եւ այդ 8 ընտանիքները մերժվել են, եւ ընդ որում մերժվել են կտրուկ եւ հաջող բացատրության համար զանգերին, այլևս ոչ չի պատասխանել։ Ես ուզում եմ հարց տալ, ինչ է կատարվում եւ ուր են այդ օգնության փողերը, որոնք Նիկոլ Փաշինյանը ունեն։ Ես ուզում եմ հայտարարել, որ այսօր Հայաստանի Հանրապետության ազգաբնակչությունը Նիկոլ Փաշինյանի ավանտյուրիստական եւ ոչ կառավարման օբյեկտիվ քաղաքականության պատճառով հայտնվել է դեմ առ դեմ անպաշտպան համաշխարհային վարակին։